Բարի երեկո ժողովուրդ ջան։ Դե ինչ, շնորհավորում եմ ձեզ։ Նիկոլ Փաշինյանը մեր վարչապետն է, ընտրված վարչապետն է, նախագահն ստորագրեց։ Ազգային ժողովը կազմավորվեց։ Բայց գիտեք թե մեկ էլ։ Ես գիտեմ, որ դուք այդ ամեն ինչը գիտեք։ Ինձ պրոստը հետաքրքիր է։ Ես ուզում եմ դիմեմ այն մարդկանց, ովքեր այս ընդդիմությանը բերեցին մցրին ազգային ժողով։ Մեկն ու մեկը կարող եք դուրս գալ ինձ բացատրել սենց մի հատ եթերով, մի հատ սենց վիդեոյով ինձ բացատրել, որպեսզի ես հասկանամ։ Ինչ է նշանակում падգամավորի երթման ժամանակ ոտքի չկանգնել։ Այսինքն դուք եկել եք կտեն նստեք ինչի համար, որ երթում չեք տալիս։ Կամ երթումը Փաշինյանի առաջ չէր։ ԿՊ-ի համար չէր։ Երթումը այն մարդկանց դեմ է, որոնք ընտրել են ձեզ։ Հիմա ես ուզում եմ դիմեմ այդ մարդկանց, ովքեր որ սրանց ընտրեցին։ Ժողովուրդ, ինչի երթում չեն ուտում ձեր դեմ, որ աշխատելու են, արարելու են ի գործ, ի շահ Հայաստանի Հանրապետությանը։ Կարա՞ք բացատրեք։ Այս անհարգալից, այս պահվածքը, գիտեք, աշխարհում տարբեր տեսակի բոյկոտների ձևեր կա։ Բայց սա բոյկոտ չի։ Սա բոյկոտի ձևաչափ չի։ Սա այն պահն է, երբ որ դու падգամավոր, լսում ես, երթում ես ուտում քո Հայաստանի Հանրապետության, քո երկրի, քո հայրենիքի, քո ժողովրդի առաջ, երթում ես ուտում, որ աշխատելու ես ի շահ պետության, ի գործ պետության։ Եթե չեք տեսել նայեք, դիտեք, խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները նպաստել Հայաստանի Հանրապետության պետականության համակարգմանը եւ շահերի պաշտպանությանը, անել ամեն ինչ կոմունիկացիական համերաշխության Հայաստանի Շատ հետաքրքիր է, ինչ եք դուք մտածում, ընդդիմության բլոգերներ։ Չէ, ես ամենայն հարգանքով, այսինքն իրոք էլի ազնվորեն ես իրոք ուզում եմ հասկանամ, դուք այս պահը որ տեսաք, ինչ եք մտածում այդ մասին։ Ասենք սենց, էսի ինատ անել չի, էսի, չգիտեմ, էսի անասուն պահվածք է, էլի, կներեք, սենց բաց ցույց տա, որ թքած ունի Հայաստանի Հանրապետության շահերի կամ թքած ունեն այն աթոռների վրա, որոնք որ նստել են, ասենք թքած ունեն այդ ազգային ժողովի երկրի ամենակարևոր, չգիտեմ, ամբիոնի վրա, հա, ամեն ինչի վրա թքած ունեն, սահմանադրության վրա, որտեղ ըստ սահմանադրության падգամավորը երթում պետք է ուտի։ Հիմա դուք падգամավոր եք թե ինչ եք, մի հատ բացատրեք ես հասկանամ։ Մի պահ էլ կար շատ հետաքրքիր, sense ցուցանիշ էր էլի, որ լրագրողը ասում է, քելեք, եկեք, սրանք մեկը իրար չեն տփի։ Ես ինչ անհարմար բան ստացվեց։ Այդ լրագրողները դեզանից ինչ եք ներկայացնում։ Այսօր շատ sense բացահայտ բաներ էլի ստացվեց։ Այդ լրագրողները տտեց մեծ հույսեր ունեին, որ այս ընդդիմությունը գալու ամատնի ու ընդեղ պատառոտի իրան։ Դե չաս։ Այդ տենց կսպասեք։ Իրանք մաքսիմում կարան ծեծ ուտեն։ Ուրիշ ոչինչ։ Ընդ որում ծեծ ուտեն թե հոգևոր, թե գիտելիքի առումով ծեծ ուտեն, թե ֆիզիկապես։ Որը կցանկանան, ես վստահ եմ, յուրաքանչյուր պահ կապահովվի։ Լրագրողներ։ Մեկ էլ են պահը, որ Ռուբեն Ռուբինյանին ասում են, բա կաթողիկոսին խի չեք հրավիրել։ Խի կաթողիկոս նովա։ Ասի ջան, կաթողիկոս նովա, որ դրանք կանչեն։ Կաթողիկոսը պետք է զբաղվի հոգևոր կյանքով։ Թող զբաղվի։ Բայց այսօր Նիկոլ Փաշինյանը գնացել է եկեղեցի։ Օրհնվել է մարդը։ Պատարագի է մասնակցել։ Կաթողիկոսն ինչ է արել։ Որ մի քիչ պրպտեք կարող է իմանաք, էլի, որ սա ունայում է, տրճիկ տվե։ Ոչմ, ինչ կասեմ, падգամավոր կլնես ընդդիմության, թե կաթողիկոս, մաթողիկոս կլնեք, ով կլնեք, ձեր կապիկության թարգը տվեք, որովհետև այն անցած անգամվա նման ոչ մեկս ոչ հիմա չենք հանդուրժելու, իսկ դու կաթողիկոս պատրաստվի, դու վերջերդ հավաքի, այդ իմ խորհուրդը քեզ, վերջերդ հավաքի։